Նկարահանման աջակցում է դուր ապրանքանիշը։ Այս սիրելի, սարսափելի, խելացի, խելագար, հասկանալի, խճճված աշխարհում դաժան բան է մերկ լինել, լինել աշխարհի մերկացած նյարդը, գրող։ Սպիտակ թղթի առջև ամեն վարկյան կարելի է կաթվածահար լինել։ Գրողն ինչ է անում, աշխարհն իր ուզածի պես չէ, ուզում է աշխարհը բերել իր ուզածի տեսքին։ Դա վեր էր ֆաշիզմի ուժից, բոլոր հանճարներն ու շիզոֆրենիկները իրենց գլուխը կոտրել են դրա վրա, իսկ ահա մի խեղճ ու կրակ կերպարան, կանոնը գրող, ունեցածը թանակ, նստել և ուզում է իր տեսքին բերել այս քաոսային աշխարհը։ Եվ միչև հիմա այն է արել, որ փշուր, ինչպես գրանիտից կերտել է Քրիստոս, սոսկական ծննդաբերողից կնոջը դարձրել է կուրք, սիրելի է դարձրել Հունաստանը, Պարսկաստանը, Իսպանիան, հին կանեփի դաշտ Ռուսաստանը դարձրել է աշխարհին գրականություն տվող Ռուսաստան։ Առանց Աբուլ-Ալա Մահարու անապատը կլիներ միայն ավազուտ։ Մարդատյաց աշխարհը մարդասիրացել է, գրականությունը մարդկության կարոտն է կյանքին։ Մոնումենտալացնելով, գրականությունը մեզ կարոտել է տալիս մեր կողքին իսկ գտնվող մարդուն, հատը 30 կամ 50 կոպեկ արժեցող շուկայի վարձը դարձնում է քնարական։ Աստծուն հավասար արարիչ է գրականությունը, չնայած ամեն մի Գարսիա Լորկայի կարող է շանսատականել ամեն մի լեյտենանտիկ, ամեն մի Սարոյանի, Սողալ կհրամայի, ամեն մի Վաշտապետ։ Հրանտ Մաթևոսյան, Սպիտակ թղթի առջև։